Պաղեստինի դրոշն են ծածանում արաբները Միացյալ Թագավորությունում, Իսպանիայում, Հորդանանում, Հունաստանում, Ավստրալիայում, Միացյալ Նահանգներում. 100 հազարավոր մարդիկ են փողոց դուրս եկել աջակցություն հայտնելու իսրայելական հարվածների զոհ դարձող իրենց քույրերին, եղբայրներին։ Ամոթ է, որ Ավստրալիան չի տեսնում ինչ են անում մեր Գազայի հետ, մեր Պաղեստինի հետ, դա զզվելի է, զզվելի է։ Գազան միշտ հարձակման տակ է, բայց այդ մասին լռում են միջազգային լրատվականները, գոռում են պաղեստինցի ցուցարարները Մանհեթենում Իսրայելի հյուպատոսարանի դիմաց։ Գազայում ապրողները միշտ ենթարկվում են բռնության, մահը անընդհատ երեխաների աչքերում է, բայց մենք երբեք դա չենք լսում լուրերով։ Լրատվամիջոցները միայն հիմա են գրում, բայց ամեն ինչ նորից շրջելով խեղճ պաղեստինցիների դեմ, նորից մեզ են դավաճան հանում, նորից լքում են մեզ։ Իսրայելը պատասխան է տալու պաղեստինցի յուրաքանչյուր զոհի համար, պնդում են ցուցարարներն ու պահանջում, որ ազատ արձակվեն պաղեստինցի բոլոր գերիները, որ Եվրոպան ու Ամերիկան դադարեցնեն աջակցությունը Իսրայելին։ Մյունխենում հրեական համայնքը նույնը պահանջում է պաղեստինցիներից։ Գերմանիայում Միացյալ Նահանգների հանձնակատարը Բայդենի ուղերձն է փոխանցում փողոց դուրս եկածներին։ Միացյալ Նահանգների նախագահ Բայդենի հստակ ուղերձն է։ Ահաբեկչությունը արդարացում չունի։ Բոլոր երկրները պետք է միասնական լինեն այդպիսի դաժան վայրագությունների դեմ։ Հանուն Իսրայելի ցույցի են դուրս եկել նաև արգենտինացիները։ Բուենոս Այրեսի կենտրոնական հրապարակում ասեղ գցելու տեղ չկա։ Պաղեստինցիները կոտորել են բազմաթիվ խաղաղ բնակիչներ, ամբողջական ընտանիքներ։ Նրանք մտել են տներ սպանել երեխաների, մեծերի, ծերերի, երիտասարդների։ Նահանգները Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան և Մեծ Բրիտանիան միասնական աջակցություն են հայտնել Իսրայելին, համատեղ հայտարարություն էին տարածել, որ ճանաչում են Պաղեստինի ժողովրդի օրինական ձգտումները, բայց Համասը չի ներկայացնում դրանք։ Լիլիթ Գասպարյան, 100։